Այս պահին մենք գտնվում ենք դեպետից ծորագետ տանող ճանապարհատվածում, տեղատարա փանձրևի հետևանքով Լոռու և Տավուշի մարզերի դեպետ, Աղստև և Տաշիր գետերի վարարման հետևանքով բազմաթիվ ավերածություններ են եղել, տասնյակ մեքենաներ են ջրի տակ անցել, բնակելի հատվածներ են ջրալցվել, նաև կամուրջներ կան քանդված, բնակիչներին տեղահանել են առավել ապահով վայրեր։ Իմ հետևում դուք տեսնում եք դեպի Ձորագետ տանող ճանապարհը, որը գետի վարարման հետևանքով նույնպես ավերված է այս պահին։ Ճիշտն ասած, ես բանաձորում էի, իմացա, որ վարարելա գետը, իսկույն եկել եմ նոմենագերչը մեր մյուս աշխատակիցի հետ։ Եկանք, բայց այդ աշճանի չէր վարարել, ինչ-որ գիշերը տեղի ունեցավ, նու ասեմ, նույնիսկ ես տեսակ վարարում, մենք չենք հիշում, որ եղածել է։ Մոտավորապես 2-3 կոմը ավելի վարարեց, ու արդեն այս կոմով գետը գնում էր, նույնիսկ հյուրանոցի մյուս կոմով։ Կարելի ասել կղզյացած էր իրավիճակը, բայց դա դեռ չենք կարող ասենք, որ ամեն ինչ հետևում է։ Ինչն է վնասվել, ինչն է քանդել, ձեր հյուրերին կարողացել եք դուրս հանել։ Հյուրերին իհարկե այն այստեղ էր, իրանց միջոցով իրանք օգնեցին, բոլորին էվակուացին, բոլորը փարթացրու գնացին իրանց ճանապարհը։ Ստեղ մնացել եմ աշխատողներով մի մասով, վնասված ներ դեր ունենք, բայց դեռ որ մտածում ենք ինչեր ա եղել, մի քիչ այդքան բան չեն կարել եւ նախատեսել համար ճարտ է լալը քանդելա լողավազանը գոյով ամտեջուը ավոր վիճակը։ Նույնիսկ մեր մեծերը իրոք ցել բան չեն դիշ։